A rămas. Pastore, merule, etnel, de șoc că mânghe. Te-nți miasă. Așhară că hrișur e ca venți în mața etă din ce ai avut. Gâna e leoh pur pas. Chites? Ere hoți ce m-a zat, ved. E mai ce suzumanem. Merkenem parcă am văzut că e tăga. Oamenii ce l-au valinelu. Menk mai ere cu hete înclinelu. Մեկ, երկուս, երեք, օրա չորրորդը։ Տիկին անի։ Ես մի գուցե վատ եմ մաթեմատիկայից։ Հաշվի ու մցրու աչքս, ուրա չորրորդը։ Անի Դավիդը վնա բանն այն է, որ… Վենետ! Ես ես զգուշացրել էի։ Ես քեզ զգուշացրել էի այդա, եվս մի սուտ, եվս մի խափեություն ես չեմ հանդուրշի, զգուշացրել էի չէ։ Այդայի գլխավորության, դուրս եք կորում ես տնից, ձեր տեղը փողոցնա, հենց հիմա ու շատ արագ։ Ես շատ սխալներ եմ արել, բայց դու էլ… Ես էլ մի բարի պտուղ չեմ, բայց քեզանից լավ եմ, դու ինձ արժանի չես։ Խոսք եմ տալիս, եթե մի հնարավորություն տաս մենք լավ ընտանիք կլինենք, սիրող զույգ, լավ ծնողներ… Ընտանիք… Ընտանիք կազմեմ մի մարդու հետով պատրաստ երեխուց ազատվեր… Չէ… Ես չեմ ուզում քո նման մերի երեխեքի համար… Ես հաստատ ընգել եմ դժողք։ Դղաջան, բժիշները ինձ եկուցեցին, որ արդեն վիճակդ լավը, մի քան օրից կարող ես տուն գնալ, փառք Աստծո լավ ես պրծա։ Ինչ կլինի, երկուսդ էլ հիմա դուրս եկեք ստեղից։ Դղաջան, ես ուզում եմ քո հետ զրուցել։ Արի կլինի դու ինձ լավություն արա։ Գնա, սրանալ հետը տար։ Ձեզով աթույլ տվել, որ ձեր ձերքեր հետքան երկարացնենք։ Այդ ոնց ես հետս խոսում։ Գիտեք ինչ կա, դուք ավելի վատ խոսելաձևի եք արժանի։ Սրան տեսեք։
Ո՞նց ձեզ թույլ տվեցիք ձեռք բարձրացնել մեր տիկին Այդայի վրա։ Ինձ հետ որևէ մեկը չհամարձակվեց ձևով խոսել։ Ոչ ոք։ Ամեն մարդ իր արածի համար մի օր պատասխան է տալիս։ Երեխեք ջան, հանգստացեք։ Այո, հանգստացեք ու դուրս կորեք այստեղից։ Դուք չեք կարող մեզ դուրս հանել։ Ես հենց հիմա բոլորի դուրս եմ շպրտում։ Հենց հիմա։ Հերիք եղավ արդեն։ Հերիք եղավ կուտամ ձեր բոլոր սանձարձակությունները։ Դուրս կորեք։ Ես հենց հիմա կգնամ։ Բայց աղջիկները թող Օթևանից չզրկվեն։ Այդ դու ես սրանց պատճառով հենց հիմա դուրս շպրտում։ Հերիք եղավ սրանց պաշտպանես։ Չփորձեք վախացնել մեզ, հենց հետա կգնանք, այդա։ Եթե անգամ դուք մեզ այստեղից չհանեիք, մենք մի րոպե ավել այստեղ չենք պատրաստվում մնալ։ Մենք թույլ չենք տա, որ տիկին Այդայի վրա ինչ որ մեկը ձերք բարձրացնի կամ գորա։ Ես ես երեխեքի սերն եմ վայելում, դա ինձ համար ամեն ինչ է։ 5 րոպե ձեզ ժամանակ, հավաքում եք ձեր իրերը ու ռադ եք լինում այստեղից, արագ։ Վալջան, դու են ասել, ոնց անցավ բացումը, նորմալ էր ամեն ինչ։ Հակար ջան, նորմալ էր, հլասատենը մարամը ոնց է։ Լավա, փառք Աստծո, լավա աղբերս, պրոստը լավ վախացրեց մեզ այդ ապուշը։ Նոր խելքի եմ գալիս։ Ձեզ Արտաշես, Արամը ինձ չի ների, չէ։ Քարացնես բան չի, որ ների, աղջիկ ջան։ Ախր, ես շատ հուզված էի, գլուխս կորցրել էի, արհամարված էի, դրա համար որոշեցի… Որոշեցի գնալ այդ քայլին, հա? Որոշեցի ինձ զրկել իմ մորթուց։ Գնա էլ, աղջիկ ջան, գնա էլի, ես քեզ խնդրում եմ, գնա, որովհետև Արամը քեզ չի ների։ Տիկին Այդա մի լացի էլի, խնդրում եմ, ինքը այդքան չկա տիկին Այդա, որ դուք սենց տանջվում եք։ Երեխեք ջան, ես ձեզ համար եմ անհանգստանում, հիմա որտեղ եք ապրելու։ Ունենց կբռնեի այդ վեցմայի մազերից ու քարշ տալով դուրս շպրտեի, այդ մենք պետք ա դրան դուրս շպրտեինք, ստեղից ոչ թե ինքը մեզ։ Ես հենց հիմա կզանգեմ Գևորգին և ինքը թողի պապիկին ասի։ Ոչ, ես արգելում եմ, Քրիստիկ ջան, ոչ մեկին չես զանգի։ Ինչի՞, թող լավ էր զանգի, թող Սարոյանը գա այդ վեցմային բռնի ու դուրս շպրտի փողոց տեղից։ Ինչ ա եղել, ինչի եք դրսում, Այդա, ինչի ենք դրսում, դու գլխի չաս ընկնում։ Անի Դավիդովնան մեզ դուրս է հանել։ Ասա վեցմա էլի, դա մարդ կոչվելու իրավունք ունի, որ մի հատ էլ անունով ես դիմում, վիրավորականը ոչ թե մեր դրսում հայտնվելն, այլ Այդային ապտակելը։ Ինչ… Երևի կարիք չկար, չէ, ասելու, որ ես ամեն ինչը քո պատճառով է, վեցմայի աղջիկը դակլադա տվել մորը։ Ձյան վերջացրու էլի, մեղադրելու ժամանակը չի։ Ես միշտ էլ ստիպած եմ եղել ձեր քայլերը կոծկելու, այնպես որ Էլենին պետք չի մեղադրել։ Գիտես չէ, սրտիս դարդ է եղել, որ քո ռեստորանի բացմանը չեմ եղել, բայց կարևորը լավ անցել, աղբերս։ Հակար ջան, հանգիստ տեղի շատ լավ եղել, վստահ եմ, եթե Արամի դեպքը չլներ, կողքիս էիր լինելու։ Կողքը լինելը որն է, գալիս էի քո մոտ։ Վլադ, չգիտեմ խառնա ամեն ինչ, բայց կարևորը լավ անցել մոտդ, աղբերս, հաստատ աշխատելու ու հաստատ ամեն ինչ լավ լինելու։ Հա, շատ կար ջան, բայց գիտես չէ, աղջիկները բոլորով շուտ դուրս եկան։ Հա, Էլենա եկել էր ստեղ,
Չեմ ուզում խոսեմ, լավ։ Ախպեր մենակ Էլենը չէ, աղջիկները բոլորով շուտ գնացին։ Զզվել եմ բոլորիդ համար մայր խաղալուց։ Այս տարածքը պիտի մաքրվի առնետներից։ Բոլորիդ գրողից օգնեմ ուղարկելու։ Իսկ ինձ համար ինչի որևէ մեկը մայր չխաղաց այն ժամանակ, երբ որ ես ունեի այդ կամ դրա կարիքը։ Ինչի չխաղացին։ Մի ռոպե, ձենիդ մեջ ինչ-որ լավ բան չզգացի, ամեն ինչ նորմալ է հաստատ։ Անի Դավիդովնան մեզ տանից դուրս է արել։ Ինչ է արել։ Ինչ հա թե Էլենը եկել էր հիվանդանոց, իմացավ ու բոլորիս դուրս արեց տնից։ Տիկին Այդային էլ մեր հետ։ Ռոզի ուր եք հիմա։ Փողոցում կանգնած տան մոտ։ Մնացեք այդտեղ, հեսա ես Վլադին կխնդրեմ, կգա ձեզ կտանի ուր որ պետք է։ Կարեմ, պետք չի։ Ալո։ Ինչ ա եղել։ Վլադ, Դավիդովնան վերջնական ցնդել է, աղջիկներին դուրս է հանել հաստատությունից, ինչա Էլենա եկել է Արամին տեսակցության։ Կարաս մի բան անես ախպերս։ Չգիտեմ, գնաս աղջիկներին վերցնես կամ տանես հյուրանոց կամ էլ մեր դաչա։ Կարջան, հանգիստ տեղի, աղջիկներին կտանեմ մեր տունը։ Այլի ախպերս, տես ինչ ես անում, խնդրում եմ, նենց արա ամեն ինչ լավ լինի, էլի դուրսն են մնացել, ուղղակի Արամին էլ չեմ կարա թողնեմ։ Հանգիստ տեղի, ես սահքանեմ։ Ոստե դուրս է անել, ժրիվը ծնտել։ Տիկին Այդա, ես խոսեցի Կարենի հետ, ասեցի ինչ որ եղել է, ինքը խոստացավ մեզ օգնի։ Բայց ինչի համար, Ռոզի, չէ՞ որ ես արգելեցի։ Իսկ ես կարծում եմ, որ շատ է ճիշտ է արել, թող վեցման տեսնի, գժվի, որ իրա փեսաներն են մեզ օգնում։ Կարենն ասաց, որ սպասենք, Վլադին ուղարկում է մեր հետևից։ Հիմա դրանք կզանգեն Սարոյանին, անձամբ Այդան դականի, հոգտվելով եմ բանից, որ Սարոյանն անտարբեր չի իր հանդեպ, կամ էլ թոռանը գործի կդնեն։ Չէ, ես պետք է իրանցից շուտ կապ հաստատեմ ու իմ ձևով ներկայացնեմ եղելությունը։ Բարի երեկո, պապ։ Բարև։ Ո՞նց ես։ Ո՞նց տիլի տղամարդը, որը գալիս է տուն, ոչ կնոջն է տեսնում, ոչ աղջիկներին։
Ո՞նց պետք է լինի։ Բայց մաման ուրա։ Մաման։ Ուրա։ Դե երևի խեղճը ուզում է իր սաներին դասիրակի։ Մեջները մի քիչ մարդկություն արտնացնի։ Եթե ի ծնե մեջ չկա մարդկություն, ինչքան էլ փորձի, մեկա։ Դե հա, ինչ ուզում ես ասա։ Մեկա դրանք մարդ չեն դառնա։ Դուք մեծ-մեծ խոսալու փոխարեն ավելի լավ ասեք, թե ուր էիք։ Սպասնում էինք վայելու մաշնանային վերջին օրերը։ Պապջան, եթե թույլ կտաս, ես գնամ իմ սենյակ հանգստանամ, լավ։ Հաց կուտես, պապ։ Բարի եկո, եղբայր։ Այս ո՞նց եղավ, որ ընկերը չհիշեցիր։ Մի քիչ տխուր հարցով եմ զանգել։ Ու՞։ Աղջիկը Եվան, Ավետ, այսօր ցանկացել է երախոց ազատվի։ Արամս փորձ արել, որ կանգնացնի, վթարի է ենթարկվել։ Արտաշես, ինչ ես ինձ ասում։ Ավետ ջան, ենեմ ասում, որ գնա աղջկա հետ խոսի։ Երեխան գործիք չի, ոչ էլ խաղալիքը, որ մանիպուլացիա անի։ Ու եթե դա չարունակվի, ես ինքս դեմ կլնեմ, որ Եվան Արամի կինը դառնա։ Ով կպատկերացներ, որ այսօր է կընկնեինք։ Այդա, խնդրում եմ, էլի աղաչում եմ ներինց։ Բալես, դու ինձ ինձ ներողություն խնդրելու պատճառ չունես։ Բայց իզուր չթողեցիք եւ ինձ զանգեի։ Ահա, Վլադո եկավ։ Ժողովուրդ ջան, կներեք ձեզ սպասացնելու համար։ Տղաս դու մեզ կներես։ Դե եկեք, եկեք նստեք։ Ես չի պիտի այդ կատականայի։ Չփորձվես պատասխանես դրա զանգերին։ Դե վերցրու։ Ոնց եմ ուզում քնեմ, ու այսօրվա օրը շատ մոռանամ։ Դե եթե կկարողանաս քնել ու մոռանալ, լավ կլինի քնես։ Մար։ Դու էլ ես ինձ մեղադրում։ Տեղին չի։ Դե հա տեղինը։
Որ ինքս ինձ չեմ կարող ներեմ, դու ոնց կարողանաս ինձ ներես? Ինչ-որ բանա պետք, պապ, կաղա մաման է եկել։ Մայրդ բարեգործությամբ զբաղված, ուրիշի երեխեքին ա դաստիարակում, մոռանալը, որ դու երկու աղջիկ ունի դաստիարակելու։ Ինչ ա եղել, պապ։ Էլ ինչ պիտի լինի, դու չգիտես քո կապը կտրած քույրը ինչա պատրաստվել անի։ Իսկ դու, ես չեմ հասկանում էլի, քո մեջ այսքան մարդկություն կա թե չէ, դու ընդհանրապես քեզ մարդ համարում ես? Հապ, ես գետի նմատավոր քո պես աղջիկ ունեմ, ես Արտաշի մոտ ամոթով մնացի, գետի նմատայի, որ ասեց, որ դու փորձել ես ազատվես երեխայից! Պապ, իրականում Եվան մի պահ մոլորվել ա, բայց գիտակցել ա իրա սխալը։ Իսկ դու չփորձես նրան դատապաշտպան կանգնես? Կներես, պապ։ Ներեմ? Ինչը ներեմ? Մի քիչ առաջ լավ ասեցիր, որ դատարկ մարմնի մեջ մարդ չես ծնի, հոգի չես տնի! Սպասել էր, պապա, ինքը հայտնեն ես լուրի մասին։ Ո՞նց ես, աղբեր ես։ Ներող ապեր, ողջում։ Ողջ ես մնացել, բայց ուղեղըդ ոնց որ վնասվել է, պետք է ուղենք։ Միատը դերից դուրս արյալի, դու շատ կուզեր, որ ես չապրեի, բայց ապրեցի։ Սխալակ ես տվում, ես շատ եմ ուզում, որ դու ապրես, ապրես լավ ու ճիշտ։ Ախ, պրպես, դուրս արյալի։ Արամ, ես չի գիտեմ ինչ ես դու ինձ ես կան հատում, ու չի գիտեմ ինչ կան ես դու սեն շահորնակելու, բայց իմացի, որ ես կեզ շատ ուրիշ ձև եմ ընդունում, ախրդի մանը լախբերն ես, ես երբեք խորտություն չեմ դրել, ու հետ էսօր ես ասկացա, էսօր երկու անգամ ավելի ասկացա, որ քո համար պատրաստ եմ կյանքս էլ տալ։ Նավաստենում ես կյանքդ չես տվել, թե չէ, հերդ չէր դիմանա։ Արի սենց անենք, արի հիմա էլ դու դերիցը դուրս արի, ինչ կլինի, կեզ բանում եմ ասելու։ Գիտես ով էր եկել, Էլենն էր եկել, հուզվել էր, անհանգստացել էր քո համար, աղբեր դաժե լացում էր։ Ուղղակի ասում ես, որ աչքես բարձրանաս չէ։ Մեկ-մեկ նենց մանկական բաներ ես ամ, զարմանում եմ, ինչի պետք ա ես կեզ խապեմ արամ։ Հա, ուրա, ստեղա, ասա թող գա։ Չէ, գնաց, ճանապարհին Եվային էր բախվել, ստիպված գնաց։ Ես դրա ինչն եմ ասել,
Դրա համար թող էր, որ գար, այլ մի հատ էլ եկել էր, այկել ու նստել էր մոտս, դու լավ կանաս հիմա գնաս ինձ միած հերախոս բերես. Կարամ իմն էլ տամ, բայց չնայես չէ դու վտանգավորես, հեսա կբերեմ. Պարկասցո, որ արամը լավա, իսկ ինչ մնում է Եվային ու Իրաքայլին, ես ուղակի շոկի մեջ եմ. Եվ ճիշտ ասեմ, ես հիաստապեց այդ աղջկանից, ու արամին չեմ կարա մեղադրեմ. Դե հա, բայց ինչ-որ մի առումով նաև կարելի այդ աղջկան հասկանալ, երևի հուսահատության մեջ է հայտնվել արամի արհամարանքից. Իսեր ասում մի արդարացրու է։ Չեմ էլ պատրաստվում։ Ավելի դու գնատում։ Իսկ դու? Ես հալը կմնամ ստեղ։ Իսկ կարող ա գնամ հատ սարքեմ արամի համար ու արկեմ, թե պետ որ իմանաս ես եմ սարքել։ Հա տղա ջան, խոսեցիր եղբորդ հետ։ Հա պապ, խոսացի, հեռախոս ա ուզում, քո աշխատը սենյակում կա, վերցնեմ տանեմ։ Գնա հեռախոսը վերցրու տուր իրան, արի մորուք տուն տար։ Լավ։ Շատ հանգստացեք, այս գիշերով ձերները գլուխներդ կցեցիք որիչ։ Վախենք է, հայտնիք։ Մի վախեցեք, իմ Մարկոն ա, Մարկո ծանոթացի մեր հյուրերն են։ Չէ, ինքը խելոք ա, ով, խելոք ջան, ես ինչ լավն է։ Լավ այդ ա, թող կծի, որ հասկանաս։ Չէ ջան, չի կծի, նա ինչ լավն ա։ Լավն ա, շատ լավն ա։ Երեխեք, եկեք ներս, Մարկոն եթե խանգարի, ես իրան կտանեմ, եկեք, բարձացեք։ Մարկո ջան, դու ջենտլմեն տղա ես, աղջիկներն են պատճառ չգրավել, ինքանի օր պիտի ստեղ մնան, քեզ խելոք կպայես ու չնեղանաս, լավ։ Չէ, Վլադ ջան, մենք չենք ուզում քեզ նեղություն տանք այդքան։ Ռոզա ջան, ի՞նչ նեղություն, եթե պետք է Մարկոն մի քանի օր կարան գերոջս տան մնա։ Բայց անհարմարությունը նեղությունը լրիվ իմ պատճառով։ Կներեք էլի։ Իսկ ես մտածում եմ, որ մենք կարող ենք ընկերանալ, ես Քրիստին եմ։ Տես պուջուրի ոնց ընդունեց, մենք էլ ասում ենք էսա, էնա, մեզանից դուխով ա, ինձանից էլ, քեզանից էլ։ Դե եկեք ես ձեզ իմ տան հետ ծանոթացնեմ, համ էլ կտեղավորվեք։ Քո համար նորմալ ա, որ կինը գիշերվա ես ժամին ատուն գալիս, հա։ Այնպես չի, որ իմ ցանկությամբ եմ ես ժամին գալիս, պարզապես մանկատանը խնդիրներ կային։ Այդ աղջիկները պարզվեց անդասցիրակ, անաղուհաց, անբարոյականի ծնումներ դուրս եկան։ Իսկ դու քո տան երկու արարածների մասին մտածել ես։ Իմ աղջիկները ինչ էլ որ անեն, միևնույն ա, նրանց մեջ իմ արյունն է հոսում, նրանք որևէ ստորքայլ չեն կարողանել։ Գուցե հենց այդ քո արյունն ա նրանց դրտում ստորքայլերի։ Դու երբ ես վերջապես ինձ հարգելու, դու երբ ես վերջապես հասկանալու, որ պետք չի անցյալս տողատակերով անընդհատ երեսի շպրտել։ Եթե այդքան վատն էի, չամուստանայիր։ Իսկ դու չես մտածել, թե ես ինչի եմ գնացել այդ քայլին։ Դե իհարկե, ստիպված չէիր լինի, եթե մոտս չգայիր, բայց չէ, դու այդ ընթացքում փորձում էիր իմ գրկում Անուշին մոռանալ։ Դու օգտագործեցիր ինձ։ Դու գոնե գիտես, թե աղջիկդ ինչ ա արել։ Ասեմ, որ անցումդ շատ կտրուկ էր։ Եվան փորձել ա ազատվի երեխուց,
Նա այդ երեխուն օգտագործում է ոնց սիրտը կուզի։ Նրա համար մենակ մի նպատակ կա, Արամը, Արամը ու վերջ։ Ազատվելա։ Պապան ինձ ինչ-որ պետքն է արդեն ասելա, ոնց պետքա վիրավորելա, ինչ արժան էի ստացել եմ, գոնե դու խնայի։ Իսկ դու քանի անգամից խնայեցիր։ Ուզում ես ճիշտ իմանաս, այս ամեն ինչի մեջ մենակ դու ես մեղավոր։ Եթե դու այդ անպատկառ Էլենին սատկացնեիր ու հեռու պահեիր Արամիցս, ես ես ծայրահեղ քայլերի չէի գնա։ Մեղադրեք, մեղադրեք, դու էլ մեղադրիր, ամեն ինչում մաման է մեղավոր։ Դե իհարկե։ Իսկ կարելի է իմանալ դուք ինչի համար եք, եթե ես պիտի պայքարեմ ձեր սիրած տղաների համար։ Ինձ հանի, հա, խնդրում եմ, ես Կարենից հրաժարվել եմ, կարող եք երկուսով պայքարել Եվայի համար։ Գեղեցկուհի, մի օր չեղավ դու ինձ զանգես առաջինը։ Ոնց ես։ Լավ եմ, քեզ եմ սպասում, ասա երբ կամ հետևից։ Մոտ օրերս կպայմանավորվենք, կհանդիպենք։ Ես խոսում եմ այսօրվա, այս պահին հանդիպելու մասին։ Չէ, այսօր չեմ կարող։ Ուրեմն դու ինձ ընդհանրապես չես սիրում, ընդհանրապես չես կարոտում։ Չէ, Հայկ, խնդրում եմ չպնդես, մոռացի, որ ես այսօր տանից դուրս կգամ։ Դե ինչ արած, մի գիշեր էլ կլուսացնեմ քո մասին երազելով։ Թանկացրա քեզ, ժամանակը կգա, ինձնից փող չես գա, ու էդ էլ կլինի հորդ պատիժը։ Կարելի է, Վլադ ջան։ Կարճան, ես երբ վանից սկսեցինք այսքան պաշտոնական ու կուլտուրական խոսալ իրար հետ։ Դե մտածեցի կարող է հյուրեր ունենաս։ Հա, կարոտը խեղդում է, հա, սիրտը չի դիմացել, եկել ես տենաս ոնց են։ Կլինի քիչ խոսաս։ Դու ավելի լավ ասա ոնց են։ Տեսա կբարձրանամ քո աչքով կտենաս։ Ի՞նչ տղա ես դու, ասա էլի։ Ես Իգար ջան, հանուն աղջիկների ես պատրաստ եմ Մարկոյիս ընկերոջս տուն ուղարկել։ Դու լի հետ ասա տենամ Արամը ոնց է։ Նորմալ է, բարի բարձրան ենք։ Այդա, կներես էլի, որ իմ պատճառով վեյծմանքո վրա ձեռք բարձրացրեց։ Բավական է, դու քեզ մեղադրես, դա մի օր պետք է լիներ։ Ախր հասկանում եք, այդ կնոջ մեջ մի քիչ խիղճ ու հոգի չկա։ Ես Գևորգին կասեմ, թե ինքը մեզ հետ ոնց հավարվել։ Չէ, Քրիստ, պետք չի։ Պետք է, Ռոզ, ու շատ է պետք։ Ինչի՞, թող Սարոն Պարոյանը լավ էլ իմանա։ Պարոն Սարոյան։ Իմանա ու դրան իր տեղը ցույց տա։ Բա որ իմանա այդուլիս վրա ձեռքը բարձացրել ինչեր է անելու, դդ կդնի ավելի վրա, կնստացնի ու կոսմոս կթրցնի դրան։ Վայ Ձիանա, հերիքա, հա, անիմաստ բաներ ես խոսում։ Այ դու լես, սրտիտ նոր բանկյուններին կպանք։ Նայեք հյուր ունենք։ Ոնց եք։ Շնորհակալ եմ տղաս օգնության համար։ Հուսանք, որ շատ շուտով մեր խնդիրը կլուծվի ու մենք… Տիկին, այդ դուք խնդիր չունեք։ Ու առհասարակ, եթե կա մեկը, ով խնդիր ունի, այդ Անինա։ Ու ես շատ ուրախ եմ, որ դուք ընդեղից դուրս եք եկել, ու էլ իր հսկողության տակ չեք, ու սրանից հետո տենց է լինելու, նենց որ կարաք հանգիստ լինեք։ Տղա եմ ասել է, Ռոզի իսկ բախտը բերել ա քո հարցում։ Ջան։ Հա ինչ,
Քո բախտը բերելա, նաև մեր բախտն է բերել, որովհետև մենք էլ ենք շահում նմանատիպ փեսա ունենալուց։ Կարեն, Արամը ո՞նց է։ Լավ է, մտա խոսացի հետը։ Հեռախոս ուզեց, որ քեզ զանգի։ Սեր, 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 ինձ ասա։ Չէ, պետք չի խոսել, կարևորը, որ լավ է։ Կարող եմ հատ թեյ խմենք տաքանանք։ Հա, ես կդնեմ։ Ես սիրով կխմեմ։